հարցաքննության, գրավել են որևէ ձևով։ Իրավապահները, այսինքն պարոն Կարապետյան, ստացվում է, որ փաստաթուղթ են կեղծել, որովհետև ըստ քննչական կոմիտեի ներքին գործերի նախարարության միգրացիոն ծառայությունը փաստաթուղթ ունի իր ձեռքի տակ, որը ներկայացրել են իրավապահ մարմին եւ ձեր հանդեպ քրեական Ընդհանրապես չեմ պատկերացնում ինչ հարց է, կարող ենք դիմել այդ երկրների յուրաքանչյուր երկրի։ Այս մասը պատրաստում եք դատի տալ, որովհետև ըստ էության ձեր պարտության հայց կա այստեղ։ Ձեր Կարծում եմ քաղաքացիություն ունենալը զրպարտություն չէ, բայց եթե իրենք, եթե քննչական կոմիտեն մինչև երեկո չհերքեց, մենք արդեն մինչև երեկո կամ 24 ժամվա ընթացքում չհերքեց իր պնդումը, ունենալու է դատական հայց է գնալու իրենց դեմ, քանի որ սխալ տեղեկություն է հաղորդել, հմեկով էլ որտեղ եք, հմեկով էլ դրել գրել էին։ Պարոն Կարապետյան, այսինքն դուք դիմել եք Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն Հայաստանի, Ամենայն հավանականությամբ երևի դեսպանատուն, որ ինչ ինֆորմացիա ասեք, որ դուք այդ երկրի քաղաքացի։ Այո։ Եվ ինչքան ժամանակում Կարծում եմ մեկ օրում պետք է որ մեկ-երկու օրում պետք է որ լինի։ Պարոն Կարապետյան, այդ ընկերությունը պատկանում է ձեր ընտանիքին, թե ոչ, որտեղ ձեր Ես մի քանի երկրներում ունեմ սեփականություն, ընկերություններ, կան ընկերություններ, որի սեփականատերն եմ, բայց քաղաքացիության խնդիր երբեք չեմ էլ ուզել ուրիշ երկրի քաղաքացիություն ունենալ, որովհետև միշտ իմ ապագան տեսել եմ Հայաստանի Հանրապետությունում, չնայած այլ տեղեր գործունեություն ծավալել ենք, բայց Հայաստանում եմ տեսել ու հատուկ որևէ երկրի քաղաքացիություն չեմ ուզել վերցնել։ Պարոն Կարապետյան, եւ կնեք, քննչական կոմիտեն, որ ասում է անհերքելի ապացույցներ կան, չէ՞ կարծում, որ այնուհանդերձ իրենք իրանց ձեռքի տակ ինչ-որ փաստեր ունեն։ Պարոն Կիրակոսյան, դուք կարող եք իմ խոսքերի վրա միշտ վստահ լինել, եթե ինչ որտեղ անգամ անճշտություն լինի, ես ձեզ առաջինը կասեմ, իսկ այն մարդը, ով այդպիսի բան է ասել, խնդրում եմ, ես իր հետ կարող եմ գրազ գալ, եթե պարզվի հակառակը, իր անհերքելի ասողը, թող հրաժարական տա։ Պարոն Կարապետյան, Մոսպրոմէքսպլուատացիա, այս ընկերությունը ձեր կապիտալի հետ կապ ունի։ Ծանոթ ընկերություն է, ծանոթ ընկերություն է, բայց ամենայն հավանականությամբ Այս է Մոսպրոմէքսպլուատացիա։ Հա։ Սա ձեր բաներ, ձեր այս ընկերության բաժնետեր է որպես որը նշված նաև ձեր անունը։ Տաշիրի ընկերություններում է ներկայացված, Սամվել անունով, Բա, Սուրիկ այդ անունով մի մարդ կա։ Այդ դեպքում այս ընկերության բաժնետեր է որպես նշվում Նարեկ, այսինքն դա ոնց այդտեղ ոնց Կարծում եմ, կբացատրեք, պարոն Կարապետյան, կարծում եմ եթե ինչ որ պետք կամ անճշտություն, չգիտեմ, բայց այդպիսի խնդիր չկա։ Այսինքն սխալմամբ է ձեր անունը հայտնվել որպես այս ընկերության բաժնետեր, բաժնետերը որպես չէ, բայց քաղաքացիության այդ մասը սխալմամբ է ամենայն։ Կարապետյան, դուք այսինքն պնդում եք, որ եղել եք Եթե այնտեղ բան է, մի քանի ընկերություն են բաժնետեր։ Եղել եք, պնդում եք, որ միշտ եղել եք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ վերջ, երբևէ որևէ այլ երկրի։ Այո, այո։ Ով հակառակը, ով հակառակն է, բարև ձեզ, ով հակառակը կուզի ասել, կարող եք այս անգամ էլ գրազ գալ իրենց հետ։ Պարոն Կարապետյան, իսկ ընտրական հանձնաժողովի ձեզ հետ կապվել են, հարցեր տվել են որևէ Ոչ, ոչ, ոչ։ Մի բան էլ ասեմ, մի բան էլ ասեմ, նաև կարող ենք այն մարդկանց հետ, ովքեր դա ասում են, ես ռեալ կարող եմ գրազ գալ, ուղղակի այդ գրազի միջոցները ուղղվի, եթե Սևանի հոգեբուժարանը ցանկություն ունենա, Սևանի հոգեբուժարան, եթե չէ, մենք պատրաստ ենք հոգեկան խնդիրներ ունեցող մարդկանց, բարդություններ ունեցող, գարնանային սրացումներ ունեցող մարդկանց ապահովել անվճար դեղորայքով, որպեսզի նրանք վտանգ չներկայացնեն այն մարդիկ, ովքեր ապացուցված արդեն վտանգ են ներկայացնում մեր հասարակության համար, վտանգ չներկայացնեն։ Պատրաստ ենք անել եւ կարծում եմ, որ լավ է, որ այդ մարդիկ այդպիսի բաներ են ասում, մենք պատրաստ ենք, դրանով կաջակցենք նաև մեր հասարակության։ Անահիտ Ավանեսյանը նաև անդրադարձել էր դրան, ասում էր քաղաքական շահարկումների առիթ մի ստեղծեք Սևանի հոգեկան առողջության կենտրոնը։ Տիկին Ավանեսյանին ես միշտ դրական եմ վերաբերվել, ճիշտը որ ասեմ, բայց այս վերջերս նա վերածվել է ՔՊԱ-ական քարոզիչների ամենա տխուր կրկնօրինակի, ցավոք, բայց իր կերպարը մենք համարել ենք որպես պրոֆեսիոնալ երկրում պրոֆեսիոնալ փոփոխություն անողի կերպար, ցավում եմ դրա համար։ Պարոն Կարապետյան, ներողություն, իսկ